Հարգելի գործընկերներ, այսօր Նոյանտապանի մամուլի սրահում քննարկելու ենք հետևյալ թեմաս. Փյուրքահայ գործարարները ցանկանում են Նոր Հայաստանում ներդրումներ կատարել եւ այդ կապակցությամբ լիազորել են իրավաբան Հայկազ Մակարյանին, որպիսի իրենց անունից ներկայացնի առաջարկները Նորընտիր կառավարությանը եւ Նորընտիր վարչապետին։ Պարոն Մակարյան, ում մասին է խոսքը, ովքեր են այդ ներդրողները եւ ընդհանրապես որ ոլորտներում պետք է իրականացվեն այդ ներդրումները։ Շնորհակալություն հրավերի համար, նախ ողջունում եմ շնորհակալ բոլորիս եւ ընտրության եւ պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մենք հաղթեց արդարությունը։ Ուրեմն տեսեք, ես այսօր առաջինը նախքիչ առաջ խոսում եմ Միացյալ Նահանգներ պարոն Գագիկ Թամրազյանի հետ, ով 1988 թվականից ի վեր կամուրջն է եղել եւ հիմնադիրն է եղել հայ-ամերիկյան կոնկրետ փոփոխությունների, բարեկամական այդ հաստատման, United Shipping Group-ը, որը բեռնափոխադրումներ, ծանրոցներ, տարբեր տիպի դրամական փոխանցումներ, ել չեմ ասում ինչքան հայրենավեր գործ է անցած տարի իրանց ընկերներով, ապրիլյան պատերազմի հետ կապված 400 000 ամերիկյան դոլար նվիրատվություն են կատարել Հայաստանին եւ հայ զինվորին։ Այժմ պարոն Թամրազյանը ուզում է նաեւ այդ մաքսային քաղաքականությունը գալ, նկարհանել, ցույց տալ մաքսային թեթևության եւ առաջնահերթության կարեւորությունը, որտեւ Գագիկ Սուրենի Թամրազյանը Միացյալ Նահանգներում ամենաճանաչված գործարար աշխարհի ամենաճանաչված դեմքերից մեկն է։ Եվ պարոն Թամրազյանը նաեւ ցանկություն ունի ու պետք է հանդիպում տեղի ունենա պարոն վարչապետի հետ, ինքը իր առաջարկներով, իր ծրագրերով, մասնավորապես խոսքը վերաբերում է երկե բարեգոգոր բորձական միշակ ծրագրին, անօթևանների, կարիքավոր ընտանիքների, անապահով ընտանիքների ֆինանսավորման, ծնողազուրկ բազմազավակ երեխաների եւ այդպես շարունակաբար տարբեր խոցելի խավերի ֆինանսավորման։ Եվ բոլորին հետարքել է մի բան. արդյոք մաքսային քաղաքականությունը, մաքսատուրքերը եւ հարկային արտոնությունները կվերաբերեն նաեւ այս մարդկանց։ Մասնավորապես Գագիկ Սուրենի Թամրազյանն է սահարկում եւ ինքը վստահ է եւ համոզված է, որ այս ամեն ինչը լինելու է, եթե միասնական կամքով այս կառավարությունը եւ այս ձեռարարած իշխանությունը շարունակի իր գործընթացը։ Հաջորդ բարերարը, որի մասին ես խոսեցի, դա Մուրո Մայև Դիմ Մուրոդն է, որը որ ապրում է Արաբական Միացյալ Էմիրություններում, որը որ ուզբեկ միլիոնատեր, ճանաչված մարդ, որը զբաղվում է թափոնների վերամշակմամբ, ինովացիոն տեխնոլոգիաներով, ուրեմն բաներով, այդ հեռախոսներ եւ այլը, նաեւ Հայաստանի մինչ այս իշխանությունները առաջարկել եղել, որպես իրեն մեր աղբը վերամշակեն եւ դրանից փորձեն ինչ որ օգտակար նյութեր ստանալ արդեն քիմիական տարբերակով, եւ ամբողջ Ուզբեկստանում եւ ամբողջ ՏԱԶ շրջանում ինքը երկրորդն է կան կոմպանիա, երկրորդն է մեծությամբ։ Այս ամեն ինչ հետեւում նաեւ կանգնած է Արման Ավաքյանը, ավարտ համակարգիչների խանութի ցանցի տերը, որը ժամանակին ունեցել է հսկայական ցանց եւ Հայաստանում եւ դրսում, այդ դու եւ այժմ նաեւ Դուբայում, եւ այն ժամանակ այս նույն պետ եկամուտների կոմիտեի հարկային մաքսային քաղաքականության շնորհիվ ու միջոցով էր, որ շատ բաներ այստեղ փակվեցին։ Հիմա ինքը Դուբայի աշխատողներին, պարոն Արման Ավաքյան, նորից բերել է Հայաստան, ու այնտեղ փորձում է այնտեղի արաբներին, այդ Վարդան Մանուկյան այնտեղ ապրում, եւ այլ շատ մի շարք այլ Ալի Մագարը, Ալի Մագարը եւ այլ եւ այլ։ Սրանք այն մարդիկ են, որոնք պոտենցիալ ներդրողներ են, եւ ես հիմա փորձում եմ այնպես անել, որպեսզի այս մարկազ միջև կապողակ ստեղծվի։ Հաջորդ մարդում, ասին ես կուզենայի խոսել, դա Հակոբ Ավաքյանն է, գործարար, Գորգերի մեծ արտադրությամբ զբաղվող շվեցարի գործարար պարոն Հակոբ Ավաքյանը, որը որ նույնպես այն ժամանակ հեռացած գնաց հայրենիքից, որտեղ եղավ թե խաբեություն այդ մարդու կողմ նկատմամբ, թե ցինիկ վերաբերմունք, այսինքն նույն հարկային մարմինների կողմից, եւ թե այլ գործոններ։ Հիմա այս մարդը պատրաստվում է մայրաթորին հային հայկական ձեռագրերով Գորգեր նվիրի շատ ճուտով, եւ ցանկություն ունի հասկանալ, արդյոք ինք այդ նվիրատվությունները որ անի եւ փորձի այստեղ բարեգործություն անել, այլ խոչընդոտներ ու խթար չեն առաջանա։ Եվ նրանք համոզված են, որ պարոն Նիկոլ Փաշինյանը, եւ ես նույնպես համոզված եմ, որպես այդ շարժման մասնակից, որպես այդ շարժման ջատակով, ես մոտավորապես երևի թե 2 օր եւ ավելի եղավ ոստիկանության բաժանմունքում քաղաքական հայացների համար պայքարեցի, ինչպես եւ շատերը, եւ ես հիմա պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանին եմ դիմում, եւ հարգարժան պարոն Փաշինյան, մենք ուզում ենք այս խմբով
պարոն Գագիկ Թամրազյանը, հատկապես Գագիկ Սուրենի Թամրազյանը, ուզում է հենց իր այդ United Shipping Group-ը, որ կա այդ մեծ բեռնափոխադրումները, որ իրականացնում է Հայաստան եւ Հայ-ամերիկան կամուրջն է բարելավում շուրջ 30 տարի, պատկերացրեք, ու սրա հետ մեկտեղ պարոն Թամրազյանը ոչ մի ինչ որ դրա դիմաց ակնկալիք չի ունեցել։ Այն ինչ որ պարոն Թամրազյանը արել է, եղել է աշխատընտրորեն, որովհետև տեսեք, եթե մարդը այսօր մենք անուններ չտան, բայց այդույն հանրապետական կուսակցությունից ինչքան մարդիկ կային, որ մեկը մի լավաշեր տալի, մեկը մի չոփեր տալիս, ես չգիտեմ, բոլոր ալիքներով այդ նույնիսկ PR-ն է ու ռոպագանդան էին այդ մարկանց ռոպագանդով էին զբաղված։ Իսկ այս մարդը ոչինչ չի ուզում, ընդհանուր հարաբերությունները շարունակվի, եւ այդ 30 տարիների ընթացքում իր արած Գագիկ Սուրենի արած գործունեությունը լինի շարունակաբար, այսինքն սա կոնկրետ մաքսային քաղաքականության խնդիր է։ Որտեղ պետք է մաքսատանը Աստված մի արածեն, որ շարունակական ինչ-որ խնդիրներ առաջանան, ինչ-ինչ հետ պայմաններով։ Ես բավական առաջարկում եմ, որ այս ինվերը նշված մարդկանց համար եւ այս անունները շարունակական են լինելու, այս Մուրումեի Դիմուրոդը, պարոն Ավաքյանը, պարոն Գագիկ Սուրենի Թամրազյանը, պարոն Արման Ավաքյանը, սրանք են մարդիկ են, ու այսպիսի մի շարք տասնյակ մարդիկ, որոնք պատրաստ են իրենց թիմին, այսինքն իրենց բոլոր մարդկանց իրենց հետ բերել Հայաստան։ Եվ այդ վերելով դրանք խոսքը դրում է հսկայական գումարների մասին։ Այսինքն նրանց ինչ որ արտոնություններ պետք է դրել։ Անպայման պետք է արտոն, ես առաջարկում եմ, եւ դա արդեն կառավարության պետք է լինի օրակարգային ծրագիրը, ինչու՞ չէ նաեւ օրենսդիրը, ազգային ժողով պետք է հատուկ հարկային քաղաքականության մեխանիզմները, թեթևացված մեխանիզմները ստեղծվի, մասնավորապես ավելացված արժեքի հարկի վերաբերյալ, այստեղ եթե գործունեություն ծառայել երկրի ներսում շրջանառության արժեքի հարկի վերաբերյալ, սրանք բոլորը այն կարևորագույն կետերն ու դրույթներն են, որոնք որ պետք է իրականացնել համապարփակ եւ կոլեկտիվ աշխատանքի միջոցով։ Պարոն Մակարյան, փաստերը, եթե նրանք ներդրում են անում, նրանք պետք է ակնկալեն նաեւ շահույթ։ Այդ շահույթից էլ առաջանալու է բարեգործական, հիմնականում ինչպես է իրենց նպատակը, թե որ ժամանակ։ Շատ բարի, ես հասկացա հարցը։ Այսինքն, այսպես թե այնպես իրենք ունեն բարեգործական մի շարք ուղղվածություն։ Այո, շահույթի մի, որ այսպես ասած այրուցի բաժինը դենելու է Հայաստանի օրինակի համար հատկապես գյուղական համայնքների բարելավման, դա վերաբերում է Տավուշի մարզին, Սյունիքի մարզին, Շիրակի մարզին, դրանք են մարզերը, որոնք որ աշխատուժը կա, բայց աշխատատեղեր հավուր պատշաճի չկա։ Դուք որպես լիազորված անձ հաստատ վստահաբար եք խոսում այդ ամենը։ Ես վստահաբար եմ խոսում։ Վստահ եք, որ եթե այդ գումարները հասնեն Հայաստան եւ սկսվի համագործակցությունը, այդ բարեգործությունն է իր հունով ամենին։ Անպայման ես վստահ եմ, որտեղ պետք է հետևողական լինել։ Հետևողական էս մարդիկ դինեմ իրենց նաև մարկած միջոցով, որովհետև մեր Սփյուռքի հետ կապված այդ ֆինանսական փոխանցումները, ներդրումները շատ դառը ճակատագիր են մեծել։ Եթե հանկարծ դու ինչ որ մի X գումարի չես հետևում, չես հսկում, տնտեսագետ Ֆրիդմանն ասում էր, եթե դուք ուզում եք լավ բարեգործության արդյունքը նպատակ երևա, պետք է գումարներին հսկեք։ Պետք է լինեն հսկիչներ, պետք է լինեն կարգավոր կարգադրիչներ, որոնք պետք է այդ ամեն ինչը բաշխումը կատարեն։ Այո, ես այս ում անունները, որ ես տվեցի, ես այս բոլոր մարդկանց հետ անհատապես բջջային հեռախոսով խոսել եմ, որոշներ հետ Skype-ով եմ խոսել, այս բոլոր ես ինվերը նշված 4-5 մարդիկ, կոնկրետ պոտենցիալ այն մարդիկ են, որոնք որ ուզում են պատրաստ են ներդրում անել։ Այդ քիչ առաջ մոտ կներ 30 րոպե առաջ ես խոսում եմ հասարակ պարոն Թամրազյանի հետ, Գագիկ Սուրենի չի։ Ասա Հայկա ջան, եթե ես ուզում եմ գամ նկարեմ, հենց մաքսատանը գամ նկարեմ, տեսնեմ ինչպես է իրականացնում այդ ծառայողների բեռնի տեղափոխումը, ցույց տամ, ասեմ, տեսեք, այո, ինքը ամբողջ հայ բոլոր Սփյուռքի հայրենակիցներին Ամերիկայի հայությունը իր միջոցով է բեռնափոխադրումները իրականացնում Հայաստան։ Եվ այդ բեռնափոխադրումների իրականացման ճանապարհը պետք է լինի արդյունավետ ու մատչելի։ Եթե ասենք գումարը փոխանցվում ու այստեղ ինչ-որ մեծ տոկոսներ են պահում, կամ չգիտեմ, այստեղ պետք է հարկային մաքսային մամին ասեն, գիտեք ինչ կա, դուք պետք է ավել տաք, կամ այդպես խնամի ծանոթ բարեկը, եղբայր պատվոկան, այդպես չի լինի։ Եվ դուք պատկերացրեք, այս Դիմուրոդ Մուրամեյևը ասում է, մենք համաձայն ենք, ինքը ռուսերներ խոսում, մենք համաձայն ենք, մենք պատրաստ ենք արաբ գործարարների հետ, նույնիսկ եկան նաև արաբ շեյխեր, որոնք որ պատրաստ են ներդրում իրականացնել, ներդրում կատարել։ Սա վստահության մեխանիզմ արաբական լիգայի երկրներում, հատկապես Սաուդյան Արաբիայում եւ հարակից բոլոր այդ 7 Էմիրություններում, այնտեղ ուրիշ ձևի է մտածելակերպ, այնտեղ էս ձևի են մտածում, եթե մենք ունենք գումար ու դա վստահված ձեռքերում չի, կառավարությունը փորձելու է հարստահարել մեզ այս կամ այն կերպ, կամ փորձելու է ինչ-որտեղ փայաբաժին մտնել, կամ չգիտեմ, փեշքեշ անել, ժողովրդի լեզվով ասած, դա իրա ձեր չի տալի։ Եվ հələ պատկերացրեք ոլորտների ամենակարևոր բանը, որ ինովացիոն տեխնոլոգիաները, ինովացիոն տեխնոլոգիաները, որոնք շատ կարևոր են։ Օրինակ Արման Ավաքյանի
այդ գրավականը նարում է, որ այդ ավարտ համակարգչային խանութը, որ ստեղծվեց, եւ այդ ավարտի համակարգիչներ են բերվել Դուբայից, եւ այդ համակարգիչները այստեղ վաճառվելուց հետո տարբեր տիպի ծրագրեր իրականացրել պարոն Արման Ավաքյանը, եւ նույնպես եկամուտների կոմիտեի այս կամանյանունը հիմա չեմ ուզում նշել, աշխատակիցների, այսպես ասած, դիտավորյալ հարկային շինծու ստուգումների կամ ինչ որ արհեստական խնդիրներ ստեղծելու պատճառով այս մարդը արդեն մի տեսակ հոգնել է ամեն ինչից, եւ պարոն Ավաքյանը նույնպես, գործարար Ավաքյանը ասում է, ես եկա եւ խափվեցի Հայաստանում։ Հիմա Գագիկ Թամրազյանը, որը որ հսկական ներդրում ունի 88 թվից սկսած, 88 թիվ, այսինքն անկախության Ղարաբաղի շարժումից ի վեր 30 տարի այդ մարդը ներդրում է կատարել Հայաստանում։ $400,000 միայն բարեգործություն 16 թվականին, իսկ իր բարեգործությունները անթիվ մոտավորապես մի տասնյակ միլիոնավորն են եղել այս մոտակա տարիների ընթացքում։ Հիմա ինչ պետք է անեն։ Ես համարում եմ, որ բարեգործությունը դրոշակ չի, որ դնեն ամեն օր գորան մենք ասած պետք է լինի հաշվետվություն։ Հաշվետվություն պետք է լինի, ու ես ուզում եմ, որպեսզի այս մարդկանց հաշվի առնեն, իրանք իրանց PR-ի կարիքը չեն ես, որովհետև այս մարդկանց անունը փառաբանված է։ Ուղղակի հաշվի առնեն ու հասկանան մի բան։ Մենք պատրաստ ենք, ես հասարակ սովորական հասարակ կյանքով ապրող մարդ եմ, ես ոչ օլիգարխ եմ, ոչ միլիարդատեր եմ, ես ինքս իրավաբան եմ, ու ինձ համար մտահոգ է այն խնդիրը, այն իրավիճակը, մտահոգված եմ այն խնդրով իրավիճակով մինչև այսօր, այո։ Հիմի պարոն Փաշինյանին վստահելով, ես Նիկոլ Փաշինյանին նաև մոռացած եմ, նվիրել եմ իմ քայլը Նարդին, որը որ համացանցում կա, Նարդին ոչ թե խաղ մարտատախտակի վրա, ես նվիրեցի նրան իմ ընկերոջ հետ միասին, ինքն էլ պատրաստ է։ Ես ի պարոն Փաշինյան, ես վստահ եմ ու համոզված եմ, այն քաղաքական կուրսը, որ դուք բռնել եք, այդպես էլ հնչում է քննադատություններ Փաշինյանի վարչակազմի եւ նշանակումների վերաբերյալ։ Ես միշտ ասել եմ, երիտասարդությունը տվեք պաշտոն, բայց երիտասարդությունը նաեւ մեծերի փորձով է օգտվել պետք, բայց չի կարելի ասել, որ Մխիթար Հայրապետյանը կամ չգիտեմ Սուրեն Պապիկյանը կամ մյուս երիտասարդ նախարարները, որոնք նշանակվել են, կամ Լիլիթ Մակունցը, երիտասարդ մշակույթի անփորձ են, իսկ ներեցեք դուք մատ նաեւ Կանադայի օրինակը, վարչապետը քանի տարեկան է, կամ մյուս կառավարության անդամները քանի տարեկան, երիտասարդությունից է մեր ապագան կախված։ Եվ ես հիմա նաեւ պարոն Փաշինյանին բաց կոչով դիմում եմ եւ խնդրանքով օրդրով, ես իմ այս թիմով հանդերձ, պարոն Արգաժան, պարոն Փաշինյան, մենք ուզում ենք հյուրընկալվել եւ պաշտոնապես ժամանակ մեզ տրամադրեն, ներկայացնենք այս ծրագրերը, ձեր գրասենյակում նստենք, ձեր պարոն Տիգրան Ավինյանի եւ մյուսների հետ քննարկենք սույն հարցը եւ տանք համապատասխան որոշումներ լուծումներ։ Ես վստահ եմ, ու ես ինչ որ ասում եմ բարերին տեր եմ, այս մարդիկ կարող են պոտենցիալ ներդրումներ ունենալ, եւ այս մարդի Գագիկ Թամրազյանը, հատկապես նաեւ Գագիկ Թամրազյանը կարող է շարունակական իր աշխատանքներ անել, իսկ այս 4 մարդիկ, որոնք որ ես որոնց հետ անմիջական կապով, կոնտակտով դուրս եմ եկել, մի հայտարարությամբ հանդես եկան։ Մենք բերում ենք այդ թիմը եւ այդ ամեն ինչը միայն մեկ պայմանով, որ մենք կարողանանք մեր ապրանքը, մեր բոլոր այն, թե կլիդա կենցաղային, թե չգիտեմ ինչ որ յուտատեխնիկական եւ այլեւ, թե ինովացիոն, այդ ամեն ինչին բարի դրացական դաշտ ստեղծվի։ Եվ այս ուդ մեդիայի մասին նա կուզեն այն նաեւ։ Փաստորեն մենք ունենք նաեւ խոսելու հայկական Facebook այդ պորտալի մասին։ 3 պերմից ինձ զանգահարեց հենց Արսեն Արարատ Թոմասյանը եւ խնդրեց, որպեսզի իր անունից նաև դուք խոսեք այս ծրագրի մասին եւ նորից լինեք իր լիազորված անձը։ Ինչ է ներկայացնելու այդ համակարգը իրենից։ Շատ բարի։ Էցուդ Արցամ, էցուդ մեդիա պրոյեկտը, դա աննախադեպ նմանակը չունեցող մի մեդիա պորտալ է, մեդիա ստարտափ է, որը Ջումագի եւ մյուսների նման ինքը պետք է իր արշավը սկսի հետեւյալ կերպ։ Նախ այնտեղ սլայդ շոուները, այդ տեսանյութերը, ճանաչված մարդկանց եւ աստղերի ձայնով պետք է տեսագրվեն ինչ որ փոքրիկ տեսաուղերձներ, եւ ցանկացած օգտատեր, որ պետք է օգտվի դրանից, այդ աստղը իր ձայնով շնորհավորել է այդ օգտատերին։ Կարող է լինել դա Սերժ Թանկյան, կարող է լինել, չգիտեմ, Շարլ Ազնավուր, կարող է լինել օրինակի համար ռուս երկիր, ճանաչված օրինակի համար, չգիտեմ, Ալա Պուգաչովա եւ այլն։ Այս ծրագրի համար նախատեսված է մոտավորապես 3.5 միլիոն ամերիկյան դոլար, բայց այդ 3.5 միլիոն ամերիկյան դոլարը մի քանի փուլի փուլով պետք է տրվի, եւ մենք հիմա այս նաեւ այս բանով դիմում եմ հիմա ես նաեւ գործարար աշխարհին, այդ թվում եւ իմ ընկերներին, սահմանակնկալ ձեւով եմ դիմում, որպեսզի ներդրում կատարեն այս Արցամ Էջուդ Մեդիա պրոյեկտի մեջ։ Ինքը լինելու ենթադրած երաշտական,
ժամանցային մի այլ հարթակ, այլ տեղ, որտեղ որ այդ համացանցային այդ, չգիտեմ, հայախառն ինչ որ երևույթներ, բան բացառվում է։ Պարա Թումասյանը, պարոն Թումասյանը, իմ լավ ընկեր, իմ լավ ավակ ընկերը, ինքը այդ ծրագիրը, որ մենք ունենք, այսինքն այնտեղի մասնագետները, պետք է արգելք հանդիսանա, որ ցանկացած նեգատիվ, բացական, ինչ որ ծովահենային, հա, խակերային ծովանային գործոններ փորձեն տեղ գտնել այդ հարթակի մեջ։ Դա այդ սլայդ շոուները, սլայդ արտերը, այդ նաև մենք ուզում ենք այնտեղ նաև դեռ գործում է ինքը ռուսալեզու գործելու ԱՊՀ տարածքներում, բայց եթե այդ ներդրումները կատարվեն եւ դա մոտավորապես 200 միլիոն ռուբլի, այսինքն 3.5 միլիոն դոլար է գալիս հիմիկվա, դա այդ գումարը ընդհանրաց փուլային ձևաչափերով հետ է վերադարձվելու այդ գործը։ Դա կտա մեզ։ Դա կտա մեզ հետեւյալը. Հայաստան աշխարհը ամբողջ 190 եւ ավել պետություններին ճանաչելու իմաստ եւ նշանակ հնարավորություն։ Եթե մենք այսօր աշխարհին ճանաչում են մեզ Շարլ Ազնավուրով, չգիտեմ, Թանկյանով, մյուսներով կամ մեր հայ անվանի ռեժիսորներով, նկարիչներով, իսկ ինչի ժամանակակից այս տեխնոլոգիաների միջով մենք ճանաչեն։ Դա մեզ կտա ճանաչելիություն, դա կբարձրացնի հայկական մշակույթը, հայկական երկերաշտությունը եւ վերջապես Հայաստանի որպես առաջի քրիստոնյա պետություն, այս սա է ուզում շեշտել, առաջի քրիստոնյա պետություն, որը որ քրիստոնյա աշխարհին այցելիության, հա, տարածաշրջան այցելության հնարավորություն կտա։ Այսօր շատերը չգիտեն, որ Հայաստանը առաջինն է ընդունել աշխարհում քրիստոնեությունը։ Շատերը դրա մասին, եւ շատերը չգիտեն, որ մենք ունենք եգիպտական պապիրուսների պես, չգիտեմ, մի շարք այլ ձեռաչինական օրինակի համար այդ հին ձեռագրերի պես ունենք նաեւ մեկ մատենագրություն, հազարամյակների պատմություն ունենք, այսինքն այդ Artsam Etude Media Project-ի գաղափարը հենց դա է, եւ մենք ուզում ենք հենց հատկապես երիտասարդների հարթակ տալնել այնտեղ ինքնարտահայտվելու, այսինքն դա բացահայտելու է երիտասարդ գրողներին, արվեստագետներին, ոչ այն ձևաչափը, որ հիմա Facebook-ն աշխատում։ Իսկ հաստո Facebook-ից ես ինքը շատ գոհ եմ, ես այդտեղ կան այո շատ մինուսներ, որ նաև պլուսներ, բայց սրա կողքին մենք չբացառելու ենք այդ մինուսները, որովհետև այս ծրագիրը հենց նախատեսված է դրա համար։ Այնտեղ վարկաբեճից ցանկացած գործոն եւ այլն պետք է արգելանք դրվի, միանգամից սպամա դրվում, արգելանքա դրվում եւ հնարավոր չէ այդ գործողությունը շարունակել։ Երիտասարդ խոցելի խմբերը, երիտասարդ մարդիկ, ովքեր որ բազմակողմանի զարգացածություն ունեն, ովքեր որ ունեն տաղանդ հակում իրենց ունակությունները ցուցադրելու եւ առաջ քաշելու, նրանք այս հարթակի, Artsam Media հարթակի միջոցով, ես ասում հայկական Facebook, դա չակերտների մեջ եմ ասում, այս մեդիա հարթակի միջոցով կարողանան ինքնաարտահայտվել, ինքնադրսևորվել։ Ես դանում եմ։ Բայց փաստորեն, եթե ներդրում ասելով մենք հասկանում ենք նաև արդյունաբերության զարգացում, աշխատատեղերի ստեղծում, ի՞նչ կտա այս համագործակցությունները, այս մարդիկ ի՞նչ կարող են անել Հայաստանի հենց արդյունաբերության ոլորտում, տնտեսության զարգացման։ Ամեն դեպքում Facebook կամ Մաքսային դա արդեն դեռ աշխատատեղ չէ, դեռ շատ բարի։ Ես սա խոսում նախնականի մասին։ Փուլարփուլ հիմա տեսեք, այս մարդիկ, որ պատրաստվում են անել ներդրումներ, նաք առաջերտին զարկեն տալու հանքարդյունաբերությանը ոչ մետաղային, այ տեսեք, ես ես մի գաղտնիք բացահայտեմ, մենք ունենք փրփրա պերլիտը, որը որ Հայաստանում համաշխարհային պերլիտի պաշարների 53.3%-ը այստեղ է, աշխարհում տես բանը չկա, ամերիկացիները պերլիտը ստանում են ֆորմ գլասից, այսինքն հապակուց, մենք ունենք վուլկանական պերլիտ 3000 տարվա, որ կարող ենք արտանել, չբայց չենք արտանանում։ Այս մարտիկ պատրաստ են ներդրում կատարել հանքարդյունաբերության մեջ, պատրաստ են բացել գործարաններ կոնկրետ ինովացիոն տեխնոլոգիաների ոլորտում, պատրաստ են կատարել նախնական, ամեն այս հաշվարկներով, այ տեսեք, ես Արման Ավաքյանի հետ խոսեցի, իմ լավ ընկերոջ, մոտավորապես խոսքերում է սկզբնական, եթե այս թիմով ներկանան, մոտ 1000 եւ ավել, եթե ոչ 1500 եւ նախնականի համար 1500 եւ ավել աշխատատեղերի մասին է խոսքը, իսկ եթե ստարտը տրվի, այսինքն մեկնարկը տրվի շատ դրական եւ պոզիտիվ ընթացքով, արդեն խոսքը գնա մոտավորապես 5 եւ ավել 1000 աշխատատեղերի։ Իսկ ինչքան ժամանակահատվածի մասին է։ Դե եթե սկիզբը դրվեց, սա մոտավորապես 1 տարվա, տարի ու կեսվա նախնականի մասին եմ խոսում, տարի ու կեսվա, բայց այդ տարի ու կեսվա այդ, տեսեք, այդ աշխատանքը են մարդիկ, չէ՞, աշխատելու։ Շինարարություն կլինի դա, թե դա կլինի ուղղակի այս մեդիա հարթակում, մենք նաև պետք է ունենանք աշխատողներ, այսինքն այս Artsam մասնագետների խնդիրը լուծված է։ Մասնագետների խնդիրը միանգամի անշանակ լուծված է։ Մասնագետների խնդիրը մենք նախապես, երբ մենք առաջարկություն ենք անում ինչ-որ բանի շուրջ, մենք արդեն ունենք այդ բազան, որտեղ որ քննարկել ենք, խորհրդակցել ենք այն բոլոր
պիտանի հատկապես երիտասարդների հետ եւ նույնիսկ Ռուսաստանից էլ կան այսպես արձագանք։ Այսինքն մնում է միայն այստեղ նորընտիր կառավարության համաձայնությունը եւ մնում է այստեղ նորընտիր կառավարության համագործակցությունը եւ ինչպես պարոն Փաշինյանը ասում դուխով առաջ գնանք եւ քայլանենք մերժենք ապաթիան, քայլանենք մերժենք ցինիզմը, քայլանենք մերժենք աշխարհակերությունը, քայլանենք մերժենք ամենակարևորը քրյացին տարերը, որպես իրավաբան եմ ասում, եւ իհարկե քայլանենք մերժենք մեր այն վատատեսական, վատադիմական, հա, Հայաստանը, որ մինչեւ այսօր կար։ Ես վստահ եմ, որ Գագիկ Սուրենի Թամրազյանը, ով 30 տարուց ներողություն ավել գործունեություն է ծավալել, պարոն Հակոբ Ավաքյանը, պարոն Մուրամեև Դիմուրադը եւ պարոն Արման Ավաքյանը եւ մյուս իմ ասած վերնշված մարդիկ, սրանք այն մարդիկ են լինելու, որոնք կարողանան իրենց ընկերների խոսքս գործարար աշխարհի մասին է բերեն այստեղի Հայաստանի դաշտ, նախ առաջի հերթին պետության գանձարանն է լցվել, որտեղ ցանկացած ներդրող դա պոտենցիալ հարկատու է դառնում պետությանը։ Եթե դու դառնում ես հարկատու, այդ հարկերը ես վստահ եմ, որ այս կառավարությունը օգտագործելու ճշմարտացի եւ դեղին։ Եվ պարոն Փաշինյանը իր խոսքի մեջ նաեւ հիշատակել էր, որ չի լինելու մաքսակետերում որևիցե խնդիր ու արգելք, չի լինելու որևիցե խոչընդոտ, որ կարողանա վնաս հասցնել Հայաստանին։ Ես հիմա հավատում եմ, ես հիմա իրեն վստահում եմ, եւ ես վստահաբար ասում եմ, որ եթե մենք կարողանանք հիմա ձեր, եթե մեզ պատկարտեն լսում են, մեզ կազմակերպենք հանդիպում պարոն Փաշինյանի հետ, եւ այս խմբով ես անձամբ իմ այս խմբի հետ այս գործը մտնեմ պարոն Փաշինյանի մոտ եւ ավելի մարզանին կերպով կան այդ տնտեսական հարցերի եւ ներդրումների զարգացման նախարարություն եւ այլ եւ այլ այս բոլոր հարցերին զարգ տանք ու լուծենք այս խնդիրը։ Եթե չլինի իրենց կողմից առաջարկ հանդիպման, ինչպես է փորձելու ամեն դեպքում այս ծրագրերը։ Եթե չլինի առաջարկ հանդիպման, մենք պետք է փորձենք ամեն կերպ իրենց մամուլի ծառայության միջոցով, պետք է փորձենք ամեն կերպ իրենց ուշադրությունը հրավիրել, որովհետեւ աննարին է առանց պարոն վարչապետի բարձր հովանու ներքո, առանց ակառավարության բարձր հովանու ներքո, դա նույնն է ինչ գնաք ինչ որ մի տարածք եւ առանց այդ տարածքի տիրոջ թույլտվության ինչ որ գործունեություն ծավալեք։ Դուք նշեցիք, որ այս ոլորտներում եթե լինի ներդրում, ամեն դեպքում սահմանամերձ շրջաններն են դրանից անպայման։ Այդտեղ էլ է նախատեսված որոշակի աշխատատեղերի բան։ Անպայման, այնտեղ նախատեսված է նույնիսկ ինչ որ շինությունների կառուցում։ Ես հիմա չգիտեմ, որ տարբեր մարտիկ տարբեր ոլորտներում պետք է աշխատեն։ Եվ այդ շինությունների կառուցումը մեզ կարող է տալ նաև մարտիկ, որ գալիս են հերավոր մարտերից Երևան։ Մենք պետք է արգելենք եւ մենք պետք է խթան հանդիսանք, որպեսզի գյուղացին, գյուղը չդատարկվի, եթե գյուղը դատարկվեց ու գյուղը թափվեց, առանց գյուղի քաղաքացիությունը չի կարող։ Այսինքն եթե մարտի գյուղից գալիս են քաղաքացի հանապազորի հացի համար աշխատելու, մի կտոր հաց վաստակելու, դա սխալ է։ Պետք է գյուղում այդ միջոցները ստեղծվի եւ իհարկե բարձր աշխատավորձ, որովհետեւ այնտեղ գիտենք, նաեւ սննդի խնդիրն է, նաեւ հեռավորության խնդիրն, օրինակի համար Տավուշի մարզի այդ Բերքաբեր, ամտանգության Բերքաբեր, Վազնաշեն եւ իհարկե Չինար գյուղերը, որ անթանք ռմբահարվում են այդ սրիկա ազեիների կողմից, այսպես չակերտել ասված հարևանների կողմից, հենց այդ աշխատատեղ այդ մարկանց հույսի հավատի նշույլը ստեղծելու, այդ մարկանց պետք է ապրելու, շնչելու արելու իրավունք տա։ Եվ ես վերջում իհարկե ավելացնեմ նաև զինվորների մասին, այդ ամենակարևորը մոռացա։ Տեսեք, մի շարք մարդիկ ծրագրի զինվոր 55 տարեկան մինչև զրկվում էին նախկին պաշտպանության նախարարությունը իրենց տների բաշխման եւ բաժանման այդ հնարավորությունը չեր ընձեռնում։ Մարկանց շուտ թոշակեն ուղարկում, ասում են, ձեր հերթը չի հասե, դու բնական չեք ստանա։ Դրանից մեկը Վարդան Հակոբյանն է, որը որ Արցախի հերոս առաջնագծում է ծառայը, հենց անձամբ իր անունն է նշում շեշտում, եւ այսօր այդ մարդը որ գնդապետ մարդը, եւ այսօր այդ մարդը բնակարան չի ստան։ Ես նաեւ խնդրում հարգարժան պաշտպանության նախարար պարոն Դավիթ Տոնոյանին, որ պսինք այս հարցով զբաղվի, եւ այդ տարիքը մինչեւ 55 տարեկան, այդ 5 տարվա շեմը նաեւ ավելացվի, եւ հետեւական պերկերպով այն բոլոր սպաներային զինվորները եւ այն, մենք ունենք նաեւ մյուս խնդիր, ապրիլյան հերոսամարտի մասնակիցներ, ինչքան էլ որ զարմանալի, այսօր Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի ծնողները
Ռոբերտ Աբաջյանի, որի նրանակով գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, ես իր պապիկի հետ եմ մոտիկ պարոն Գևորգ Աբաջյանի եւ օտարության մեջ են աշխատում։ Սա աբսուրդի աստիճանի է հասնում։ Այսինքն մեր հերոսների, ես եղել եմ Ադամ Սահակյանենց տանը։ Դուք մոտ գնացեք, տեսեք ինչ, դուք մոտ տեսեք ինչ պայմաններ Ադամ Սահակյանենց հենց հրապարակի վրա հենց իրանց Ադամին այդ մոտ հուշախբյուր կա, ես հյուրընկալում եմ այդ մարդկանցը։ Մեր զինվորները, մեր այն հերոսները, այն երիտասարդ հերոսները, որ նահատակվեցին, նրանք չպետք է եւ ընդհանրապես այդ վիճակից պետք է դուրս գան, նրանց պետք է ամեն ինչով ապահովել։ Այո, նրանք արժանի են, նրանք պետք է ապահովեն։ Ինչ վերաբերվում է նաեւ Սասնա ծռերին, ես ասել եմ ու կասեմ, այդ տղաները, ես որպես իրավաբան եմ ասում, այդ տղաները երբեք չեն եղել ու չեն կարող լինել ահաբեկիչներ։ Մի բան է, որ գործողություն չէ, տարեր կան այնտեղ պատանդարության եւ այլևալի բանասին է խոսում, բայց դա դրանք մի կողմ։ Մենք խոսենք մաքուր արդարամիտ բանով։ Նրանք երազում էին այն Հայաստանի մասին, միգուցե նաեւ հայաստանը ուրիշ ձևի էր ընկալվում։ Պարոն Փաշինյանը դարեց ուրիշ ձև։ Իրենք այցին ուրիշ ձև, բայց կա խոսել Ժիրա Սեֆելյանին անվանել ահաբեկիչ, որը որ 1803 հոկանոց Շուշի առանձնատու գումարտակի հրամանատարն է, դա ուղարկի ֆաշիզմ եմ ես համարում։ Դա անհնարին է այդպիսի մարդուն անվանել։ Եվ այս մարդիկ նաև հույսը կապում են մեր հերոսների, մեր մայրերի ու քույրերի, մեր բոլոր այն տղաների հետ, բոլոր այն մարդկանց հետ, ովքեր որ հանուն արդարության են բաները։ Այ պարոն Թամրազյանը, որ այդքան մարդ հոգնեց ֆինանսավորը, այդ 400 000 դոլարի մասին է խոսքը, դա հենց այնպես չի արվել։ Այդ գումարը մարդը տվել է, որ մի հատ ոչ թե մի հատ փուշ անվի, այլ մի հսկայական գերան կառուցեն ու այդ գերանի տեղը տներ, հիմք դրվի։ Ես վստահ եմ, որ պարոն Փաշինյանը իմ կոչը, իմ խնդրանքը անտարբեր չի մոտենա, որովհետև ես եթե այս շարժմանը շատ որոշակի մարդիկ ամսի 23-ից հետո միացա, ես այս շարժման միացել եմ ամսի 10-ին, ես անընդհատ զանգավորների մեջ եմ եղել Երկդաշինքի հետ, Հարգելյան Արմենի հետ եմ եղել ելքի կապ, Արադ Միրզյանի հետ եմ կապի մեջ դուրս եկել, Գևորգ Գյորգիսյանն է ինձ ոստիկանության բաժնում այցելության եկել ամսի 22-ին Մալացիայի բաժնում, ես 15 ժամ այնտեղ նույնիսկ շտապօգտություն կանչեցին, սա իմ պայքարի ուղին է։ Ու ինձ նման շատերը այդ զրկանքների միջով անցան։ Մենք պետք է մեր որպեսզի դեսնենք լուսավոր Հայաստանը, նոր Հայաստանը։ Ես հուսամ ու ես վստահ եմ, որ այս մարդիկ եւ այսպիսի մի շարք, մի խումբ, մի տասնյակ եւ միգուցե հարյուրավոր գործարարներ գան, ներդնեն ու մեր հանուն, մեր բարարության պետք է ամենից լավ լինի։ Այս 4-5 գործարարի առաջարկները ընդառաջ։ Այս 4-5 գործարարը իրենց հետ գործարներ են նաեւ վերել, այսինքն դա կլինի մի քանի տասնյակ։ Գնալով ասենք դրանց թիվը կավելանա։ Ես վստահ եմ, ես շնորհավոր եմ նորից եւս անգամ պարոն Փաշինյանին, ողջունում իր քաղաքական կուրսը եւ իմ խնդրանքս գերառաշտային սա է։ Ընդունեք մեզ կառավարությունում, մարակրկիտ մանազին կերպով զրուցենք քննարկելու համար։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ եւ պարոն Մակարյան կխնդրենք զարգացումների մասին մեզ տեղյակ պահել, ամեն դեպքում եթե ոչ այս հարթակը նրանք կօգտագործեն ձեզ հրավիրելու համար, դուք գտնեք ուղիներ հանդիպելու եւ արդյունքների մասին։ Ես մի բան եմ ավելացնեմ, այդ մար եթե Նոյան Տապան մամուլի ակումը միշտ լուսաբանել անաչարկերով բոլոր նորությունները, հատկապես իմ խոսքը, եւ ես վստահ եմ, թե այդ մարտի գա, ես ես խոստանում եմ, որ այս գործարարների հետ մենք այստեղ ասուլիսի ենք լինելու, խոսքերում այդ բոլոր այդ մարտկանց վերնշված, եւ թե պարոն Գագիկ Սուրենի, Թամրազյանը եւ թե մյուսները, ես ես խոստանում եմ, այո, բա եւ Արման Ավաքյանը նույնպես, որը որ հայ երիտասարդ տղա, ամեն կերպ փորձում է մարտկանց օգտել։ Այդ բոլոր այս մարդիկ օգտել են մարդկանց առանց իրենց անունը լուսաբանելու։ Սա է բարերարությունը։ Մեցենան բառը կոչվում է իսկական անհատույց տրվող, եւ այս մարդիկ հենց այդ մարդիկ են։ Ես հուսամ այս ամեն ինչը իր բարի դրացական ունեցություն կունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար, հետևել զարգացումների եւ հարկ լինելու դեպքում եւս մեկ անգամ կարողանա։ Շնորհակալություն, շնորհակալություն։